Այսօրվա ընտրությունները հսկում է շուրջ 18,000 տեղացի դիտորդ, որոնց մեծ մասը երիտասարդներ են։ Այս պահին ես ստուդիայում հյուրընկալել եմ Ռեստարտ նախաձեռնության անդամ Դավիթ Պետրոսյանին։ Ողջույն, Դավիթ։ Շնորհակալություն, որ այս զբաղված օրը ժամանակ թաքում ես տրամադրելու համար։ Դավիթ, պատմեք այս պահի դրությամբ ինչ դիտարկումներ ունեք, ինչ եք տեսել, ինչ եք նկատել, ինչպես են ընթանում ընտրությունները։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նշեմ, որ ականատես դիտորդական նախաձեռնությունում ներգրաված են 3 կազմակերպություններ՝ ASPALES ժուրնալիստների ակումբը, Transparency International հակակորրուպցիոն կենտրոնը և Restart ուսնողական քաղաքացիական նախաձեռնությունը։ Մենք ծախսում ենք մոտ 300 ընտրատեղամաս, այդ պրոցեսի մեջ ներգրաված են 654 դիտորդներ, 30 օպերատորներ, 30 իրավաբաններ, 52 շրջիկ խմբեր կան։ Ու շատ կարևոր է, որ փորձենք հնարավորս այնպես որ շատ ուսանողներ ներգրավեն իրենց քաղաքացիական, այսպես ասած, կարևոր առաքելությունը իրականացնեն, որտեղ հեղափոխությունից հետո այդ սկզբունքները, արժեքները, որոնք հրճակվել են այդ հեղափոխության ժամանակ, հենց ընտրատեղամասում պետք է պահվեն և ավելի ամրապնդվեն։ Դիտարկումների արդյունքում մի քանի կարևոր թվեր կցանկանամ ասել։ Ուրեմն, ցավոք շատի այսքան ժամանակ ցավալի թիվը եղել այն, որ տեղաշարժման խնդիր ունեցող, հաշմանդամություն ունեցող մարդկանց համար ընտրատեղամասերի 52%-ը հասանելի եղել, բայց 48%-ը հասանելի չէ։ Մոտ կեսը։ Շատ լուրջ խնդիր է, ու եթե օրինակ սա վերջում կասեմ ինչ եմ ցանկանում ասել, դիտորդների մուտքը հիմ բոլոր տեղերում շատ օրենքին համապատասխան կարգով հեշտ իրականացվել, մոտ 99% դեպքում հեշտ է, 1% դեպքում խնդիրներ են ինչ-որ եղել։ Սենյակի կահավորման հետ կապված խնդիրներ եղել են 100%, եթե ասենք 96%-ում ամեն ինչ սահմանված կարգով եղել է, 4%-ում ինչ-որ խնդիրներ են։ Սա հիմնականում վերաբերվում է քվեատուփերը, երբ որ մենք ունենք, շատ կարևոր, որպեսզի կարողանանք այնպես դնել, որ քվեատուփի հետում չլինի պատուհան, դուռ կամ բաց տարածություն։ Դուռը օրինակ կարող է լինել փակված, բայց ամեն դեպքում ռիսկ կարող է լինել։ Իսկ դիտորդական առաքելության ժամանակ ամենակարևոր հաճախ մարդիկ հարցնում են, բա հիմա արդեն ամեն ինչ լավ է, ոչ մի խախտում չի լինում, բայց միշտ պետք է ուշադրի լինել ու ամենափոքր մարդուկի վրա ընտրատեղամասում պետք է ուշադրություն։ Դավիթ, այ դուք հիմա թվարկում եք խնդիրները, եւ ես չեմ կարող չասել, որ այդուհանդերձ այս խնդիրները որակապես եւ ըստ գովանդակության միանգամայն այլ են, տարբերվում են այն խնդիրներից, որոնց մենք ականատես ենք եղել տարիներ շարունակ, առավոտից գիտենք լցոնումներ, կուտակումներ, գազերներ եւ այլն, նման երևույթներ առավոտից նկատվել են թե ոչ։ Ես չեմ շտապի գնահատականներ տամ, քան որ իմ ունեցած ինֆորմացիան ամբողջովին ես չեմ կարող։ Ավելի այսպես ես անձամբ դեռ չեմ տեսել ինֆորմացիոն դաշտներ, որ հետևում դեռ ինչ որ մենակ տեսա, որ 22-ի 26 ընտրատեղամասում իմ քայլը դաշինքի քվեաթերթիկներն են բացել, ու այդ հարցը ոնց որ թե լուծվել է, բայց ես կցանկանամ առանձնանալ ձեր սկզբի հատվածին, որը նաև այս տեղաշարժման խնդիր ունեցող մարդկանց փաստի հետ կապված։ Մենք իմ կարծիքով Երևանի քաղաքապետը ավական ընտրություններն է ցույց տվեցին, որ կոնկրետ ընտրությունների կազմակերպման այս ինստիտուտում լուրջ առաջընթաց ունենք։ Եթե նախկինում մենք օրինակ խոսում էինք այդ ձեր ասած օրինակների մասին, լցոնումներ, կաշառքներ, վարչական ռեսուրսի կիրառում, չափից դուրս շատ օգնող մարդիկ, որ տատիներին, պապիներին բերում են, կրկնակի այժմ մենք թևակողում ենք մի հատ փուլ, որ ես կարող եմ ասել, որ արտասահմանում էլ, օրինակ Շվեդիայում եմ եղել դիտորդական առաքելության, այնտեղ օրինակ ուշադրություն էին դարձնում հենց այս հաշմանդամություն ունեցող անձանց, ինչպես է հարմարեցված, շատ կարևորվում էր հանրաշովի պատրաստվածությունը, մեր դեպքում ինքնակազմը դա կարևոր է, որ հանրաշովը ավելի լավ պատրաստված լինի ընտրությունների կազմակերպում, որտեղ հանրաշովի անդամների աշխատանքը իսկապես մեծ նշանակություն ունի։ Մեկ բան կցանկանամ նշել, անձանց անուններ չեմ տա, բայց ինչպես մենք գիտենք, քվեատուփում ընտրություն կատարելիս պետք է լինես մենակ կամ օգնողի հետ, այդ օգնողը գրանցված, բայց մարդկանց երեխաներով են գնում, սա իհարկե կարող են ասել ընտանիքը, բայց ամեն դեպքում մարդը մենակ պետք է քվեարկի ու իր հետ, նաման երբ որ երեխան չափահաս է, այսինքն տարիքային առումով նկատի չունեմ, օրինակ 10 տարեկանից մեծ է, նախընտրելի չէ, որպեսզի նա երեխավ լինի, սա այդ կապված կարգավորում ոնց որ թե չկա, բայց ամեն դեպքում ստեղ ինչ-որ ռիսկեր կան։
տարբեր կողմից տարբեր ռիսկեր կարող ենք տես։ Այսինքն առաջընթաց շատ լուրջ առաջընթաց ունենք ու Երևանյան ընտրությունները ինչ որ չափով նպաստեցին նաև այդ առաջընթացին որպես դաս, որպես թեստ։ Երևանյան ընտրությունը իմ կարծիքով մեզ համար շատ ներքին լուրջ վստահություն տվեցին, շատ կարևոր էր այն, որ մասնակցությունը այդ կապած, եթե գիտենք նախկինում նկարում են, որ մասնակցությունը այդքան էլ բարձր չի, բայց երբ որ մենք համատում ենք նախկինում մասնակցությունը ոնց էր, որ հաճախ նույնիսկ պարտադրված էր, անցած անգամ պարտադրանք չէր, մարդիկ սեփական կամքով էին գնացել, ու այս ընտրությունում հատկապես շատ կարևոր է մարդկանց մասնակցությունը չափել, որտեղ այդպես մենք կհասկանք, թե ինչպես է մարդկանց մոտ փոխվել ինստիտուտների նկատմամբ վստահությունը, նույն ընտրությունների նկատմամբ վստահությունը, ու այս ամբողջը նաև ցույց է տալիս վստահություն ոստիկանական համակարգ, ընդհանուր քաղաքական համակարգ, այսինքն մասնակցությունը նաև ուղիղ համեմատական է ժողովրդի մոտ այդ ներքին վստահության աճին քաղաքական համակարգի, այդ որը շատ գնով ընտրությունների ինստիտուտի նկատմամբ։ Դավիթ, ես ուզում եմ խոսել ռեստարտի մասին, Թավշյա հեղափոխությունից հետո այն խոշորագույն քաղաքացիական նախաձեռնություններից մեկն էր։ Ինչ է կարծում ռեստարտը եւ դրա նման շարժումները ինչ դերակատարություն ունեցան հեղափոխությունում եւ հետագա զարգացումներում։ Անգամ որ ես խոսում եմ հեղափոխության մասին, ես ասում եմ, որ բոլորի մասնակցությունը չափելը անգնահատելի է։ Մեկը եթե չներ, կարող ամբողջը չստացվեր։ Եթե մեկը լիներ, մնացածը չլիներ, էլի չէ։ Այսինքն ամեն մեկը կարևոր դերներ իր կատարում։ Ես պետք է բայց շեշտեմ, որ մենք ամբողջ հեղափոխության ընթացքում նշում ենք, որ ռեստարտը պաշտոնապես որպես նախաձեռնություն չի մասնակցում։ Ուսանողները անկախ են որոշեն ինչ են իրենք անում, բայց քանի ռեստարտը իր մանիֆեստով կրթական խնդիրներ պետք է լուծի, իսկ սա քաղաքական շարժում է իհարկե, որում ներկայացված է նաև կոնկրետ կուսակցություն քաղաքական ուժ։ Մենք այժմ որպես ուսանողներ, ասենք իմ կարծիքով կարևոր դերակատարություն են ունեցել ուսանողները, ու շատ կարևոր է, որպեսզի այն պատասխանատվությունը, որ մենք վերցրեցինք հեղափոխության մեջ մասնակցելով, ինչ-որ փոփոխություն բերելով, պետք է շարունակենք հեղափոխությունը։ Ոմանք դառնում են պաշտոնների գնալով, որ շատ լուրջ պատասխանատվություն իմ կարծիքով, ինչքան էլ որ մենք ասենք, որ դե խնդիրներ կան, բայց ամեն դեպքում դա նույնպես պատասխան։ Ստեղ պատասխանատվությունը կոնտրուցիոնային դիտորդություն անելը, հետամուտ լինելը, որպեսզի համասարում լինել փոփոխությունը։ Հաջորդ հարցը պետք է դրա մասին լիներ։ Հեղափոխությունից հետո քաղաքացիական հասարակության բազմաթիվ ներկայացուցիչներ հայտնվեցին կառավարությունում, ձեր շարժումը մնաց ապակաղաքական, ինչու՞։ Իմ կարծիքով ես ողջունում եմ, որ մի շարք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ մտան կառավարություն, քանի որ այն արժեքները, սկզբունքները, որի համար մենք պայքարել ենք, շատ կարևոր է, որպեսզի հենց գործադիր եւ օրենսդիր մարմնում լինեն այդ մարդիկ, քանի որ այդպես ավելի արագ է, հեշտ է եւ օրակով։ Բայց շատ կարևոր է քաղաքացիական հասարակության առկայությունը, որտեղ յուրաքանչյուր իշխանություն կարիք ունի քննադատության, յուրաքանչյուր իշխանություն կարիք ունի քաղաքացիական հասարակության կողմից խնդիրները բարձրաձայնման, որովհետեւ սա քաղաքական համակարգի բնականոն աշխատանքի ուղղակի օրենքներից է։ Որքան էլ իշխանությունները լավ տրամադրված են, որքան նրանք ցանկանան լավ անել, ամեն դեպքում այդ քաղաքացիական հասարակությունը միշտ պարտադրում է, որ նրանք ավելի լավ աշխատեն։ Իսկ մենք այժմ մենք ասում են հեղափոխություն մենք կարողացնենք քաղաքացիական հասարակության, ասեմ կարծիքով շատ սխալ է։ Մենք ունենք լուրջ խնդիրներ։ Դուք համաձայն եք ներողություն ընդհատելու համար, որ հեղափոխությունից հետո քաղաք հասարակության դաշտը փոքրինչ ամայացավ։ Մեղմ եթե այսպես ձևակերպեմ։ Ես որ ճիշտ ասեմ, ես ինձ չեմ համարում այդպես քաղաքացիական հասարակության շատ փորձառու անդամ, որ դա այդ կապված կարծիք հայտնեմ, որտեվ մեր ակտիվությունը հիմնական մեկ տարի է եղել, ու մի քիչ շուտ է, որ ես ասեմ ամայացավ կամ նորմալ է։ Ես իմ տեսանկյունից կարող եմ ասել, որ ես չեմ կարծում, որ շատ շատ լուրջ ռիսկերի առաջ ենք առնած, բնականոն պրոցեսի մեջ ենք մենք, ու ինչն է ուրախալի, որ նոր մարդիկ են առաջ գալիս, նոր մարդիկ են դաս գալիս։ Ես ասեմ, որ մի համասանում ձևավորվել են նոր խմբեր ուսանողական, որոնք ռեստարտ անունը չեն կրում, մենք ինչ-որ շփում ունենք, բայց իրենք իրենց կառնադությամբ, նպատակներով, մեթոդաբանությամբ, գործնության ունեն տարբերություններ, եւ մենք այդ տարբերություններից ու շատ ուրախ ենք։ Խմբեր ձևավորվում են տարբեր համալսարաններում, բժշկական համալսարանում, Երևանի պետական համալսարանի լրագրության ֆակուլտետում։ Այսինքն սպոնտան կերպով խմբեր են ձևավորվում, ու այդ մարդկանց դիրքավորումը արդեն այս ամբողջ պրոցեսին հետ հեղափոխական է արդեն։ Ուրիշ հարցին մի փոքր արդեն ուրիշ տեսակ ու իրենց դիրքից են նայում։
Իսկ քաղաքացիական հասարակությունը շատ լուրջ աշխատանք ունի անելու Հայաստանում ու քաղաքացիական հասարակության գործունեության դաշտը միշտ մեծ է։ Քանի որ միշտ եթե խնդիրներ կան, լուծումներ է պետք, նոր լուծումներ է պետք, այլընտրանքային մոտեցում է պետք, քննադատողական մտածողություն է պետք ու շատ կարևոր է որ պետքա բազմակարծություն լինի ամբողջ դաշտում։ Իսկ քաղաքացիական հասարակությունը այդ ապահովողներից մեկն է։ Դավիթ, ռեստարտը սկսվեց տարկետման սահմանափակման դեմ ցույցերից, այժմ շատ ավելի լայն խնդիրներ է բարձրացնում կրթության ոլորտում։ Այ որն է կրթության ձեր տեսլականը։ Շատ ճիշտ նկատեցիք, տարկետման նախաձեռնությունից հետո 3 ոլորտ կային, որտեղ մենք արդեն որոշել էինք, որ պետք է ինչ-որ մի բան անել, դա բանակն է, կրթական համակարգերի լայն վերցված և համալսարանները։ Բանակի հետ կապված շատ-շատ նուրբ, լուրջ, պատրաստված աշխատանք է և մենք դրան պատրաստ չենք իմ կարծիքով, նաև համակարգերի պատրաստ չի դեռևս այդպիսի օգնության աջակցության, դա շատ մեծ խոսալու թեմա է, բայց ամենա smart bar, որ անգլերեն ասում են, կոնկրետ, չափելի, ժամանակի մեջ տեղավորվող, և մենք ավելի կոմպետենտ ենք այդ ամենչով, դա համալսարանն էր։ Կրթության այն կրթությունը, որ մենք ցանկանում ենք տեսնել Հայաստանում, ինքը տարբեր չափանիշների մեջ բաժանեմ իրան, բայց եթե փորձեմ խմբավորումներով ասել, դա ակադեմիական ազատություն ունեցող համալսարաններն են, ուսանողակենտրոն համալսարաններն են, որտեղ կա ուսանողական ինքնակառավարում, առաջադեմ կրթական համակարգով, թե մեթոդաբանությամբ, թե ընդհանուր սիստեման, թե կրթության որակը, աշխատաշուկայի հետ կապը, հասարակությունների կարգավիճակը, թե ֆինանսական, թե սոցիալական իրենց դիրքը, թե համալսարանում, թե ամբողջ Հայաստանում, վարչակազմում լուրջ ավելի ուսանողակենտրոն, ավելի բաց մարդկանց ներկայություն ու քննադատողական մտածողություն, մարդուն լուսավորող ազատություն տվող կրթական համակարգ։ Դա իմ կարծիքով արդեն պայմանավորված է մեր մշակույթի հետ, որ ես ամբողջովին դեմ եմ, որ ասում են մեր մշակույթը անհատակենտրոն չի, մենք արևելյան ենք, այն սահմանադրությունը, որ Շահամի Շահամիրյանը Հայաստանի համար մշակել էր, ավելի շուտ է եղել, քան նույն Ամերիկայի անկախության հռչակագիրը կամ Ֆրանսիայի քաղաքացու ազատությունների իրավունքների մասին հռչակագիրը։ Հետևաբար կրթական համակարգում շատ փոփոխություն է անել կա, իսկ սա ավելի տեսլականի առումով երկար ժամկետ սրանք խնդրի նպատակները, որոնց մենք պետք է գործի հակազ մտածենք ու օրենքներում կառավարության որոշումներում համալսարանի կանոնադրություններում, այսինքն այդ իրավական դաշտում այդ 3 մակարդակի փոփոխություններ պետք է լինեն, բայց այս պահին ավելի կարճ ժամկետ, որ կոնկրետ շատ լուծելի խնդիրներ են, դրանք համալսարանում հոգաբարձրության խորհրդի կազմի հաստատումն է, շատ հեղափոխությունից հետո 4-5 համալսարանում այդ process-ը ամբողջովին ավարտվել է, դա իրենից կբերի, որ համալսարանում փոխվի մթնոլորտ, պետք է արձանագրենք, որ համալսարանում դեռևս կա վախի մթնոլորտ, այն նույն ֆակուլտետի դեկաները, որոնք հեղափոխությունից առաջ ուսանողներին ասում են, այ որ դու գնաս մասնակցես միտինգների, չես մտածում, որ քո ընտանիքի աշխատանքը կարող է վտանգվել, այդ նույն մարդիկ մի քիչ ուրիշ ձև են մանիպուլացիան անում, բայց էլի անում են, ունենք այդ նույն վախի մթնոլորտը ու մի հատ կարևոր բան մենք պետք է ֆիքսենք, որ հեղափոխությունը պետք է ինստիտուցիոնալացվի, իսկ ինստիտուցիոնալացումը ինձ ենթադրում է, որ համակարգերում պետք է ազատականացում գնա, այդ համակարգից մեկը նույն համալսարաններն են, որոնք տարիներ շարունակ չեմ վախենա ասել, նույնիսկ ԽՍՀՄ-ից մինչև հիմա կառուցվածքային փոփոխությունների չեն ենթարկվել, մուտացիաներ են տեղի ունեցել, սերտաճումներ են տեղի ունեցել, այնտեղ արատավոր բարքերը դարձել են ավանդույթներ ու սովորույթներ, որոնք կոտրելու համար պետք է 2 կողմից աշխատակ, համ վերևից, համ ներքևից, ներքևիցը դա ուսանողական բողոքն է, պայքարն է, առաջարկներն են, իսկ վերևից արդեն համապատասխան մարմինների իրենց պարտավորվածությունների ու իրենց իրավունքների շրջանակում համապատասխան աշխատանքն է։ Շնորհակալություն, Դավիթ։ Հիշեցնեմ, ես զրուցում էի ականատես դիտորդական առաքելության անդամ Դավիթ Պետրոսյանի հետ։